Այս պահին մենք գտնվում ենք աղբյուրում, գյուղի խմելու ջուրը հիմնականում գյուղացիների մեծ մասը այստեղից են տանում։ Յուրաքանչյուր թաղամաս երկու օրը մեկ ինչ-որ չափով ջուր է ստանում, բայց բարձրադիր տները այդքան էլ չեն կարողանում օգտվել, մանավանդ տաք եղանակներին միակ միջոցը այստեղից ջուր տանելն է։ Եթե նայենք այս իրա վրա գրված թիվը 1861 թվականի կառույց է, հավանաբար։ Աղբյուրը ոչ միայն ծառայում է խմելու ջրի համար, այլ նաև այս ներքևի սալապատ հատվածը օգտագործվում է հիմնականում գորգերի լվացման համար, իհարկե տաք եղանակների, տաք սեզոնին է օգտագործվում բուրդ, գորգ լվանալու համար։ Այստեղ նաև ունենք ուրեմն այս մեծ քարը, որը ստույգ անուն չունի, ուղղակի շատ-շատ երիտասարդների համար եղել է հարմար ժամադրավայր, աղջիկները գալիս էին իբր աղբյուրից ջուր տանելու համար, դե բնականաբար տղաներն էլ արդեն առիթից օգտվում էին սիրելիներին տեսնելու համար։